Աստված օրնիկո ճանապարհը, որը բարինա թող դա էլ լինի Գոր ջան, Աստծո օրնությամբ մանեիս հետ հետ գաս տուն։ Ապրես, քեզ լավն է։ Եթե սիրում ես աղբորդ, պայքարի իր երջանկության համար, պայքարի, որ աղբերդ երջանիկ լինի, ոչ թե աչքերդ փակի ամենակարևորի վրա։ Ինչ ա եղել։ Ինչն ասաց։ Հայկ ջան, ես էլ չեմ կարող գալ աշխատանքի։ Ինչի՞։ Այդ սիրո համար պետք ա պայքարել։ Եթե չես պայքարում, սերը գնալով մեռնում ա։ Նանե ջան, հիմա ուր որավ Ալեքսի պապան պապայի տուն կբերի, որ քեզ տեսնի, ես ամուտից կմեռնեմ։ Այդ տեսնում է, թող տեսնի։ Ես այսօր Լևոնի հետ էի հանդիպել։ Ու կարծում եմ մենք շատ լուրջ պիտի խոսենք Արիտուն։